Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է նոյեմբերի 10-ի համար, բոլոր նշանների համար։ Տեսանյութի վերջում կլինի նոյեմբերի 10-ի ծնվածների համար հայկիրճ տեղեկատվություն։ Հարգելի խոյեր, ձեզ համար կյանքում ամենակարևոր դա աշխատանքն է, և շատ եք խորասուզվում աշխատանքի մեջ։ Ավելի լավ է դուրս եկեք քաղաքից դուրս, նաև բնության գիրկ, որպեսզի հանգստանաք, եթե չեք ցանկանում ավելի շատ հյուծվել։ Հարկավոր է զգուշ լինել և ձեր գործերում, և ձեր խոսքերում։ Լուսնի դիրքը կարող է ձեզ ներքաշել աշխատավայրում, նաև տանը, շատ լուրջ վեճերի, նաև քննարկումների մեջ։ Դրանք կլինեն շատ չնչին հարցեր։ Օրվա կարևոր ժամը 14:00-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը սևը։ Ոմանց կարող են հիշել իրենց նախկին ծանոթները և թարմացնեք ձեր հին հարաբերությունները։ Ոմանց ընտանիքով հյուր կհրավիրեն։ Ոմանք նոր ծանոթություն կունենան սոցցանցերի միջոցով։ Ովքեր որ ցանկանում են առաջ խաղացում իրենց կարիերայում, ապա կան նաև այլ թեկնածուներ այդ պաշտոնի համար, և իրենք էլ ցանկանում են նույն տեղը զբաղեցնել։ Բայց դուք կարող եք ձեր գործողություններով ապացուցել, որ ձեզանից լավ թեկնածու չկա։ Հարգելի ցուլեր, օրը բարենպաստ է ընկերական հանդիպումների և լավ ընկերների հետ շփվելու համար։ Հնարավոր են կոնֆլիկտներ ծնողների կամ այլ հարազատների հետ։ Մի լարեք ձեր հարաբերությունները։ Ձեր տրամադրությունը բարձր կլինի ամբողջ օրվա ընթացքում։ Եթե գործարար եք, ապա ձեր ֆինանսական վիճակը կբարելավվի։ Օրվա կարևոր ժամը 10:30-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը դեղին է։ Սիրային հարցերում հիշեք, որ երջանկությունը լռություն է սիրում, և ոչ ոքին մի թողեք ձեր անձնական կյանք։ Ընկերուհիներն ու ընկերները միշտ չէ, որ ուրախանում են ձեր հաջողություններով։ Ովքեր որ ամուսնացած են, ընտանիքում խաղաղություն և հանգստություն կլինի։ Եթե ձեր զգացմունքները խորն են և անկեղծ, ապա ամեն ինչ նորմալ է։ Ձեր սիրային միությունը ավելի կուժեղանա։ Ոմանց ծնողները ինչ-որ մեկին կծանոթացնեն ձեզ հետ, սիրային հարաբերություններ սկսելու համար։ Օրվա ընթացքում կլինեն չնախատեսված ծախսեր։ Ոմանք գումար կարող են ստանալ այնտեղից, որտեղից, որ ամենաքիչն էիք սպասում։ Եթե ցանկանում եք մարզվել, ապա այս օրվանից լավոր չկա։ Հարգելի եկվորյակներ, կապ պահպանեք նրանց հետ, ովքեր նախկինում օգնել և աջակցել են ձեզ։ Այսօր ժամանակն է, որպեսզի դուք էլ մարեք ձեր պարտքերը։ Ընտանեկան կյանքում ամեն ինչ չէ, որ հարթ է և կատարյալ։ Պարզապես պետք է մի փոքր սպասեք։ Օրվա կարևոր ժամը առավոտյան 10-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը կարմիրը։ Եթե ձեր անձնական երջանկությունը վտանգի տակ է, ապա դա միայն ձեր մեղքն է։ Հարկավոր չէ բոլորին պատմել ձեր անձնական կյանքի մասին։ Պահպանեք ձեր ընտանիքը։ Չափից դուրս պահանջկոտեք ձեր և ուրիշների նկատմամբ։ Դա էլ հենց հանգեցնում է անհամաձայնության և կոնֆլիկտի։ Ոմանք ծանոթություն կունենան սոցիալական ցանցերում, նաև ծանոթությունների կայքում։ Միայն ձեր մասին շատ մանրամասն մի ասեք իրենց։ Աշխատանքի առումով լավ է խուսափեք արկածային նախագծերից։ Աշխատանքի առումով այսօր փորձեք խուսափել ցանկացած նախագծից։ Կարող եք շատ բան կորցնել և հուսահատվել։ Հնարավոր է լավ առաջարկ ստանաք, բայց դա կարող է լինել պասիվ եկամուտ։ Սկսել եք կասկածել ձեր կարիերայի հետ կապված հարցերում, և նաև կասկածում եք ձեր հետագա ծրագրերի մասին։ Հարգելի խեցգետիններ, եթե դուք աշխատեք ձեր բիզնեսի վրա, ապա այն կտա պտուղներ, որոնց մասին երբեք չեք էլ կարող նույնիսկ երազել։ Մի քանի տարի քրտնաջան աշխատանք, և դուք կհասնեք ձեր ուզածին։ Ովքեր սիրում են այգին մշակել, ապա այսօր բարենպաստ է ձեզ համար։ Միայն ուշադիր եղեք, կարող եք ձեր ձեռքերը վնասել։ Ոմանք նաև կարող են նոր գույք գնել ձեզ համար կամ նաև ձեր ընտանիքի անդամի համար։ Օրվա հաջողակ ժամը 16:00-ից մինչև 17:00-ն է, և գույնը սպիտակ է։ Սիրային հարցերում այսօր ձեր օրն է։ Եթե նվերի եք սպասում, ուրեմն անպայման կստանաք։ Եթե ցանկանում եք կայուն երկարաժամկետ հարաբերություններ, ապա դա նույնպես կունենաք։ Բայց թե որքան կտևեն դրանք, դա միայն կախված է ձեզանից։ Եվ մի նվաստացրեք նրանց, ում մասին որ հոգ եք տանում։ Ովքեր որ միայնակ են կամ միայնակ ծնող եք, ապա այսօր կարող եք ծանոթանալ որևիցե հետաքրքիր մարդու հետ։
Ոմանք այսօր կկարողանան չնչին, բայց գումար կաշխատեք։ Միայն խաբերության վտանգ կա այսօր, լսեք ձեր ինտուիցիային։ Ֆինանսապես կայուն վիճակում եք այսօր։ Եթե սկսեք նոր նախագծեր, ձեր գործընկերները կարող են ձեր վրա հակազդել։ Մի վիճեք իր հետ, պարզապես բացատրեք իրեն, որ դա է ձեր նպատակը։ Հարգելի առյուծներ, այսօր բավականին շատ ագրեսիվ կլինեք, և չեք հանդուրժի ոչ մի քննադատություն ձեր հասցեին։ Ձեր խոսքերով կարող եք վիրավորել ուրիշներին։ Դա կարող է բերել կոնֆլիկտներ։ Նաև ուշադրություն դարձրեք, որպեսզի նման ագրեսիվությամբ չգնաք ժամադրության, որովհետև նա ևս կավարտվի վեճերով, և մեղավորը դուք կլինեք։ Մի արտահայտվեք բացասականը ոչ ձեր գործընկերներին, առավել ևս ձեր սիրելին։ Այսօր չպետք է օգտագործեք ալկոհոլ։ Ոմանք կարող են հանդիպել իրենց հին ծանոթներին կամ մեկին, ում որ վաղուց չէիք տեսել։ Օրվա բարենպաստ ժամը 17:30-ից մինչև 18:30 րոպեն է, իսկ գույնը բաց կապույտը։ Ոմանք այսօր կսիրահարվեն, և այդ սերը բավականին երկար կտևի։ Եթե ոչ ոքին դեռ չեք սիրում, ապա հնարավոր է այսօր երեկոյան հանդիպեք ինչ-որ մեկին։ Նախաձեռնողը թեկուզ դուք եղեք, մենք ինքներս ենք մեր երջանկության տերը։ Հիանալի օր է արժե թղթերով գործարքների նաև ներդրումների համար։ Օրը հագեցած կլինի տարբեր իրադարձություններով։ Ձեր հովանավորները, օգնողները ձեզ աջակցություն կցուցաբերեն, նաև հոգատար կլինեն ձեր հանդեպ։ Ձեր բախտը ձեր գողքին է։ Այսօր ոչ մի դեպքում խաղադրույքներ մի կատարեք։ Ձեր գրասենյակում, գործարանում, որտեղ որ դուք աշխատում եք, բավականին շատ ասեկոսեներ կլինեն։ Անտեսեք այդ խոսակցությունները, ագրեսիվ մի եղեք, ինչպես որ սկզբում ասեցի։ Դրանով իրենք ցանկանում են շեղել ձեզ աշխատանքից։ Եթե անընդհատ անհանգստանում եք ձեր առողջությամբ, այդպես ավելի շատ եք վնասում ձեր առողջությանը, քան ինքը բուն իրական հիվանդությունները։ Այնպես որ մի մտածեք և մի անհանգստացեք ձեր առողջության մասին։ Հարգելի կույսեր, այսօր ձեզ կարող են աշխատանք առաջարկել, բայց միշտ ապեք համաձայնվել։ Բավականին հաջողակ կլինեք և հաջողությամբ ձեր ցանկացած նախագծերը կիրականացնեք։ Օրվա բարենպաստ ժամը 14:15 րոպեից մինչև 15:00-ն է, իսկ գույնը կապույտը, ավելի շուտ էլեկտրիկ կապույտը։ Ովքեր ընտանիք ունեն, ձեր երջանկությունը տարիներ է առաջ գնացել, այսինքն քարը քարին, ինչ-որ փայտը փայտին, հա, ամեն ինչ միասին է կարել։ Ձեր հարաբերությունները հիմնված են փոխադարձ վստահության և հարգանքի վրա։ Այսօր դուք այլ աչքով կնայեք ձեր կյանքի զուգընկերոջ և կհասկանաք, որ նա ձեզ համար շատ բան է նշանակում։ Եվ այդ ձեր զգացողությունը փոխադարձ կլինի։ Ձեր ընտանիքում ամեն ինչ լավ է, չնայած որ կարող են լինել վեճեր և տարաձայնություններ, բայց ամեն ինչ նորմալ է։ Հոգտարեք ձեր սիրո մասին։ Ովքեր որ միայնակ են, ընտանեկան տոնակատարության ժամանակ կհանդիպեք հետաքրքիր մեկի հետ։ Նա կարող է հյուր լինել, այն մարդու, ում որ նախկինում երբեք չէիք տեսել։ Ձեր ֆինանսական վիճակը լավանում է, ձեր բոլոր գործերը առաջ են գնում, փոփոխություններ են սպասվում և ձեր անձնական կյանքում և ֆինանսներում։ Օրը բարենպաստ է ձեզ համար։ Ովքեր որ ձեզ պարտքեր, ապա կվերադարձնեն այն։ Աշխատավայրում ձեզ կարող են առաջարկել զբաղեցնել ավելի բարձր վարձատրվող մեկ այլ պաշտոնի։ Համաձայնեք, չեք փոշմանի։ Ովքեր որ գրասենյակում են աշխատում կամ առհասարակ աշխատում եք, ապա փորձեք խուսափել ձեր գործընկերների մասին խոսակցությունից, ում հետ որ խոսեք, կարող են լուրեր տարածել։ Հարգելի կշերքներ, այսօր ուշադիր եղեք ձեր առողջությանը, հատկապես եթե ունեք գաստրիտ կամ ստամոքսի խոց։ Դուք շատ սխալ կենսակերպ եք վարում։ Դուք աշխատում եք շաբաթը գրեթե 7 օր։ Ժամանակ չեք անցկացնում մաքուր օդում։ Ուտում եք նաև խորտիկներ, դրսում։ Հնարավոր է նաև դուք անընդհատ նյարդայնանում եք, եթե ձեր գործերը այդքան էլ լավ չեն ընթանում։ Պետք է այդ ամեն ինչը փոխեք ձեր կյանքում, եթե չեք ցանկանում հայտնվել ավելի վատ իրավիճակում։ Օրվա ընթացքում շատ ինքնավստահ կլինեք, նաև անկաշկանդ։ Այսօր հարմար պահ է, որպեսզի լուծեք այն հարցերը, որոնք երկար ժամանակ է հետաձգում էիք։ Օրվա կարևոր ժամը 15:00-ից մինչև 16:30 րոպեն է, իսկ գույնը դեղինն է։ Ոմանց կարող է իրենց նախկին սերը հիշեցնել իր մասին,
Եվ կսկսեք երկարաժամկետ հարաբերություններ իր հետ։ Հնարավոր է նաև տեղափոխվեք այլ քաղաք ձեր ընտրյալին միանալու համար։ Ձեր գործերի հետ կապված շատ ուշադիր եղեք մանրամասների նկատմամբ։ Աշխատանքի ընթացքում հնարավոր են, որ սխալներ անեք, ուշադիր եղեք։ Ոմանք ապրում են աշխատավարձից մինչև աշխատավարձ։ Ժամանակն է ինչ-որ բան ձեր կյանքում փոխելու համար։ Եթե աշխատանքի վայրում ունեիք հակառակորդներ կամ եւ այլն, ապա իրենք չեն կարող ձեզ այսօր վնասել։ Ինչքան էլ որ փորձեն։ Ոմանց ծախսերը այսօր բավականին շատ կլինեն, եւ այդքան եկամուտ չեք ունենում։ Պետք է գրեք ձեր ծախսերը։ Հարգելի կարիչներ, շատ հարմար օր է նոր նախագծի վրա աշխատելու համար։ Սկսեք նոր բիզնես եւ հաջողություն կունենաք։ Հնարավոր են որոշ փոփոխություններ եւ ձեր անձնական կյանքում, եւ ձեր ընկերների հետ շփման մեջ։ Ովքեր որ ավելորդ են, կլքեն ձեզ։ Եվ կհայտնվեն նրանք, ում որ դուք սպասում եք կամ ովքեր որ պետք է մտնեին ձեր կյանք։ Օրվա ընթացքում բավականին շատ անակնկալներ կլինեն։ Իրենք հաճելի կլինեն։ Միայն աշխատավայրում կարող են լինել փոքր խնդիրներ, եւ դրա պատճառով կարող է ձեր տրամադրությունը գցեք։ Նաև կհայտնվեք ինչ-որ անցանկալի մարդկանց շրջապատում։ Օրվա կարևոր ժամը 15:00-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը կանաչում։ Վերանայեք միայն ձեր սոցիալական շրջանակը։ Որոշ հարաբերություններ արդեն վաղուց հնացել են։ Նոր ծանոթություններից մի քիչ զգուշեղեք, որովհետև բոլորը չէ, որ անկեղծ կլինեն այսօր։ Ոմանք նաև ձեզ կարող են օգտագործել կամ ցանկանալ օգտագործել իրենց անձնական շահի համար։ Հոգտար եք ձեր առողջության մասին, շատ եք աշխատում, քիչ եք հանգստանում և հաճախ եք նյարդայնանում։ Ոմանք իրենց սիրելին կծանոթացնեն իրենց ծնողների հետ։ Նաև դուք ինքներդ կծանոթանաք ձեր երեխայի սիրելիի հետ։ Ձեզ դուր կգա։ Ձեր գործընկերները կարծես թե ուզում են դավադրություն կազմակերպել ձեր դեմ։ Դրանք կարող են շատ աննշան թվալ, նաև փոքր, բայց եթե դրանք բոլորը միացնեք իրար, ապա կտեսնեք, որ ձեզ համար անառողջ աշխատանքային միջավայրի պատկեր է առաջացնում։ Կարող եք խոսել ձեր տնօրենի հետ եւ բացատրել դա։ Օրվա ընթացքում մի զբաղվեք կասկածելի նախագծերով։ Ռիսկի մի դիմեք ձեր գումարները, կարող եք կորցնել։ Մի գնեք վիճակախաղի տոմսեր, մի խաղացեք կազինոյում։ Եվ ոչ ոքի մի պատմեք ձեր պլանների մասին։ Դրանք կարող են չիրականանալ։ Ոմանք բավականին մեծ ծախսեր կանեն, որպեսզի պահպանեք ձեր ունեցվածքը։ Հարգելի աղեղնավորներ, օրը հարմար է գործընկերների հետ բանակցությունների համար։ Հաջողակ կլինեք և կկարողանաք շատ շահավետ գործարկընկել։ Նաև որվա ընթացքում կարող եք ուրախացնել ձեր սիրելիներին։ Ոմանք շատ հաճելի անակնկալ կստանան։ Գնեք ձեր սիրելիի համար գեղեցիկ և թանկարժեք որևիցե մի բան։ Լուսնի դիրքը կարող է ձեզ ոգեշնչել նոր բան փորձելու համար։ Օրվա կարևոր ժամը 16:00-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը սպիտակը։ Առավոտյան հնարավոր է վատ տրամադրություն ունենաք և ձեզ այդքան էլ լավ չզգաք։ Նման տրամադրության փորձեք հանրությանը չներկայանալ։ Օրը լավ կլինի անցկացնեք տանը և ձեր սիրելիի հետ։ Եթե միայնակ եք, ապա ուշադրություն դարձրեք ճակատագրի նշաններին։ Ոմանք նոր ծանոթություն կունենան։ Սկզբում կարող է չվստահեք, հետո արդեն ճանաչելուց հետո կվստահեք և վճռական որոշում կկայացնեք։ Ֆինանսական հարցերում ևս կարող եք ամեն քայլափոխի հանդիպել խոչընդոտների։ Բայց այդ խնդիրները ձեզ չեն կանգնեցնի, որովհետև բավականին եռանդուն կլինեք։ Գումար ծախսեք այն բանի համար, ինչ վաղուց էիք ուզում գնել։ Եթե ֆինանսական խնդիրներ ունեիք, ապա կլուծվեն դրանք։ Հարգելի այցեղջուրներ, այսօր կցանկանաք մենակ մնալ ինքներդ ձեզ հետ, կարգի բերել ձեր մտքերը, ձեր գործերը, նաև մաքրել բնակարանը, գրասենյակը։ Հոգտարեք ձեր առողջության մասին, հատկապես նյարդերի մասին։ Բավականին ձեր նյարդերը լարված են, դա էլ կարող է այլ հիվանդություններ առաջացնել։ Եվ ուշադիր եղեք, որպեսզի չմրսեք։ Օրվա կարևոր ժամը դա 10-ից մինչև 11:30 րոպեն է, և այսօր խուսափեք կապույտ գույնը կրելուց։ Ոմանք կարող է անակնկալ կերպով հանդիպեն իրենց հին ընկերոջը կամ ռոմանտիկ ընկերոջը։ Նա ինչ-որ պատճառով վերադարձել է ձեր կյանք։ Ոմանք ժամադրության կգնան այսօր։
Ձեր սիրելիի ամուսնու հետ մի քիչ քնքուշ եղեք այսօր։ Եթե այս պահին դուք միայնակ եք, ապա դա նշանակում է, որ դեռ պատրաստ չեք լուրջ հարաբերություններին։ Հենց պատրաստ լինեք, ձեր կյանքում կհայտնվի մեկը, ում հետ միասին կածկացնեք ձեր ամբողջ կյանքը։ Աշխատանքի վայրում հակառակորդներ ունեք։ Հնարավորինս խուսափեք, որպեսզի չսրվեն իրավիճակը։ Եթե սիրում եք ֆինանսական ծեսեր անել, ապա այսօր կարող եք ծես անել դրամական գործակներում հաջողություն գրավելու համար։ Կարևոր չէ, թե լուսնի որ փուլն է, կարևորն այն է, որ դուք դրամական այդ հոսքը գրավեք դեպի ձեր կյանք։ Ֆինանսները, գումարները, դրանք մեծ էներգիա են, որոնք դուք պետք է բերեք ձեր կյանք։ Բավականին շատ ծախսեր ունեք այսօր անելու, բայց փորձեք մինչև վերջ չծախսել, որովհետև հետո կարող եք նեղվել գումարից։ Հարգելի ջրհոսներ, օրը բարենպաստ է պայմանագրեր կնքելու համար, և շատ շուտով դրանից դրական արդյունքներ կստանաք։ Ընտանիքում հանգստություն կլինի, ամեն մեկն ապրում է իր կյանքով և չի խանգարում մյուսին։ Ոմանք կամ դուք հյուր կգնաք, կամ հյուր կհրավիրեք ձեր տուն։ Լուսնի այս դիրքը դրական կազդի ձեր կյանքի վրա։ Պետք է երախտապարտ լինեք ձեր ունեցած կյանքի, ձեր ընտանիքի և ձեր ընկերների համար։ Աշխատավայրում հնարավոր են բարդություններ և խնդիրներ առաջանան։ Դրանք մանր-մունր խնդիրներ կլինեն։ Օրվա բարենպաստ ժամը 14:30-ից մինչև 15:30-ն է, իսկ գույնը սև։ Ովքեր որ միայնակ են և չեք գտել ձեր երկրորդ կեսին, եթե ցանկանաք, ապա կարող եք դիմել ամուսնական գործակալություն։ Այդ դեպքում հնարավոր է ծանոթություն, որի հետ ընտանիք կողեք կազմել, բայց մի թողեք այդ հնարավորությունը, կունենաք ընտանիք, սեփական տուն, բնակարան, գուցե նաև տեղափոխվեք այլ տարածաշրջան, նաև մեկ այլ երկիր ապրելու համար։ Ովքեր կծանոթանան իրենց աշխատանքի վայրում, նաև աշխատանքի հետ կապված աշխատանքի միջոցով, ապա այսօր կզգաք, որ զգացմունքները ավելանում են և ավելի ու ավելի եք սկսում մտածել տվյալ անձնավորության մասին։ Ոմանք կարող է շահույթներ ունենան, բայց բիզնեսում հաջողություն այսօր մի սպասեք։ Դա ձեր մեղքով կարող լինել։ Պետք է ավելի շատ ջանքեր գործադրեք։ Եթե ամբողջ ուժով աշխատեք, ամբողջ ուժով տրվեք այդ աշխատանքին, ձեր բիզնեսին իհարկե, ապա արդյունքները օրեցօր կգան։ Մարդկանց մի ասեք, թե որքան եք աշխատում և ինչ արդյունքներ եք ստանում։ Ձեր աշխատավայրում կարծես թե մեկը մյուսի հետ մրցում է։ Դա գալիս է ձեր տնորենից, կարող է հենց ինքը մղել դրան։ Բավականին շատ եք ծախսում դուք։ Ձեր ֆինանսական վիճակը պետք է պլանավորեք, ձեր ծախսերը պետք է պլանավորեք, թե չէ թրչում են ձեր գրպանից գումարները։ Հարգելի ձկներ, մի փոքր անկայուն վիճակ է ձեզ մոտ։ Մասնագիտական ոլորտում հնարավոր է աշխատանքից ազատում նաև կադրերի կրճատման պատճառով։ Անձնական կյանքում նույնպես անորոշության մեջ եք, ավելի շատ շփվեք ընկերների, գործընկերների և ընտանիքի հետ։ Նրանք ձեզ խորհուրդ կտան, կասեն, թե ինչ անեք։ Նաև կօգնեն ձեզ գտնել այլ աշխատանք։ Իսկ անձնական կյանքում ամեն ինչ կախված է միայն ձեզանից։ Ձեր հաջողակ ժամը 13:45 րոպեից մինչև 15:15 րոպեն է, իսկ գույնը մագենտան։ Սիրային առումով ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր սիրելիներին։ Կարող եք նաև ինչ-որ երեկույթ կազմակերպել ձեր երկրորդ կեսի և երեխաների համար։ Կարող եք և տանը նշել, անել այդ ամենը, և նաև գնաք որևիցե տեղ։ Եթե միայնակ եք, այսօր կհանդիպեք ինչ-որ մեկին, ում որ վաղուց արդեն իսկ ճանաչում եք, և հնարավոր է, որ ժամադրության և դուք հրավիրեք, և իրենք։ Ոմանք որոշ ձկներ, կատուներ են պահում։ Այս պահին դժվարանում եք գումար վաստակել, առավել ևս խնայել։ Մի պահ է գալիս, որ զզվում եք ձեզանից, որ չեք կարող ապահովել ինքները ձեզ և ձեր ընտանիքին։ Մի տանջեք ինքները ձեզ այսօր։ Ամեն ինչ լավ կլինի։ Ձեզ լավ փոփոխություններ են սպասվում։ Միանգամից մի ծախսեք ձեր վաստակած գումարը, այնպես արեք, որ այդ գումարը պտտվի և աշխատի ձեզ համար։ Եթե ցանկանում եք, կարող եք մեդիտացիա անել հանգստանալու համար։ Այսքան է առաջին մասի համար, իսկ հիմա ովքեր որ ծնվել են նոյեմբերի 10-ին։ Նոյեմբերի 10-ի կենդանակերպի նշանը կարիճն է դեռ, իսկ տարը ջուր։ Ուժեղ կողմերն են՝ քաղաքավարությունը,
Կրթության մեջ սերը նաև հավատարմությունը, նաև մեկուսացումը։ Թույլ կողմերը մարուկներին հետևող շատ են խորանում մարուկների մեջ, ինքնաքննադատ են և խոցելի։ Կանայք հավատարիմ են, նրբանկատ, կրթության մեջ խորասուզված, նաև մեկուսացում են սիրում։ Տղամարդիկ ինքնազարգացման ցանկություն ունեն, անընդհատ փորձում են իրենք իրեն զարգացնել, նվիրված են առատաձեռն և հմայիչ։ Կարիճները, ովքեր որ ծնվել են այսօրը, ունեն երկաթյա տոկունություն և աննկուն կամքի ուժ։ Նրանք կարող են պատվով դիմադրել մարդկանց դժվարություններին։ Նրանց համար անլուծելի խնդիրներ չկան։ Նրանց սուր միտքը, կրթությունը, նաև հետաքրքրությունների լայն շրջանակը թույլ են տալիս ցանկացած պարագայում միշտ հաղթող մնալ։ Եվ տղամարդիկ, և կանայք վստահ են իրենց կարողությունների վրա։ Կարող են լինել առաջնորդ։ Գիտեն, թե ինչպես առաջնորդել մարդկանց։ Կանայք ամբողջ կյանքում ձգտում են ինքնազարգացմանը, նրանք սիրում են նոր գիտելիքներ ձեռք բերել։ Շատ խորհրդավոր են և գրավիչ։ Տղամարդիկ երբեք չեն խախտում իրենց խոստումները, ինչպես ասում են, նրանց խոսքերը չեն տաք համուն, և երբեք չեն խոստանա այնպիսի մի բան, որը որ չեն կարողանա իրականացնել։ Նոյեմբերի 10-ին ծնվածները ներդաշնակ են և կարող են երջանիկ լինել հարաբերություններում խոյերի, այծիղջյուրների, կույսերի և ձկների հետ։ Իսկ ջրհոսների և կշերկների հետ հարաբերությունները այդքան էլ լուրջ չեն լինում։ Այսքանը, սիրելիներ, ձեզ հաճելի օր։ Նաև ուզում եմ շեշտել, որ նոյեմբերի 10-ի ծնվածների թալիսմանը դա Օնիքսն է։ Այսքանը, ձեզ բարի և խաղաղ օր։